Բարև ձեզ հարգելի հետևորդներ, անընտրես լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Արցախի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Դավիթ Բաբայանին, Մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանին, պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանին եւ Հայաստանի Հանրապետությունում Արցախի մշտական ներկայացուցիչ Սերգեյ Ղազարյանին։ Մեր հյուրերից պարոն Բաբայանը Ֆրանսիայում էր եւ նոր է վերադարձել եւ չի հասել դեռևս վերադառնալ Արցախ։ Իսկ մեր մնացած բանախոսները Հայաստանում էին ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումին մասնակցելու նպատակով։ Սակայն չեն կարողացել վերադառնալ Արցախ, քանի որ գիտենք, որ արդեն շուրջ 24 ժամ է փակել են Արցախն աշխարհին կապող միակ ճանապարհը։ Խոսքը փոխանցենք մեր բանախոսներին, որոնք կներկայացնեն մանրամասներ ստեղծված իրավիճակից, այնուհետև հարցերով կամփոփեն։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորիդ, իսկապես շատ կարևոր ենք համարում նման միջոցառումը եւ այն, որ այսպիսի զուգադիպություն է եղել գլոբալ այդ ցեղասպանությունների կանխարգելող ֆորումը փաստորեն համընկավ եւս մի ցեղասպան գործարքի կամ քաղաքականության դրսևորման հետ։ Այսինքն ճանապարհի փակումը, միակ ճանապարհի, որը Արցախը կապում է եւ Մայր Հայաստանի եւ արտաքին աշխարհի, ինչպես նաեւ Արցախի Շուշիի շրջանի, այնինչ մնացել է Շուշիի շրջանից մի քանի գյուղ մայրաքաղաք Ստեփանակերտի հետ, փաստորեն ադրբեջանական կողմը հերթական անգամ փակել է եւ կատվածահար է փորձում անել Արցախը։ Մենք իսկապես չկարողացանք վերադառնալ, որովհետև Ֆրանսիա պաշտոնական այցից հետո ճանապարհին արդեն Գորիսում ստիպած կանգնեցինք, մեկ օր մնացինք, քանի որ ճանապարհը փակ էր, իմ գոլեգաներն էլ, ինչպես արդեն նշվել են, այստեղ էին մասնակցում են այդ կարևոր միջոցառմանը։ Ինչ ասենք, Արցախը շարունակում է մարտնչել եւ շարունակելու է։ Մենք բոլորս հիմա պետք է միասնական ճակատով հանդես գալ եւ օգտվելով առիթից ուզում եմ կոչ անել ողջ հայությանը, որպեսզի մենք միասնական ջանքերով ուրեմն մեր ձայնը լսելի դարձնենք միջազգային տարբեր ռացիաներում։ Միջազգային հանրությանն էլ կոչ ենք անում քայլեր ձեռնարկեն եւ զսպեն Ադրբեջանի այդ հայատյաց, մարդատյաց ցեղասպան քաղաքականության դրսևորումը եւ ամեն ինչ անել, որպեսզի ճանապարհը բացվի, որովհետեւ արդեն մենք գիտենք ինչպիսի հետևանքներ կարող է դա ունենալ։ Ողջունում եմ կրկին բոլորիդ, եթե հարցեր լինի, իհարկե բոլորս կպատասխանենք։ Հա, այ կներեք։ Անգլերեն, եթե անգլերեն ինի կասինք ոչինչ։ Հա, ասինքը սինխրոն չի, հա, ճիշտ է։ Այստեղ ես պետք է խոսեմ, եթե լսողներ կան, դրա համար ազատ վերլուծեմ։ Ոչինչ, ոչինչ։ Հիմա կարող ենք շարունակել։ Արդեն խոսեք ես։ Շատ լավ։ Ուրեմն ուզում եմ եւս մեկ անգամ եւ միջազգային դերակատարների, միջազգային իրավապաշտպան եւ միջկառավարական կազմակերպությունների ուշադրությունը հրավիրել շատ կարևոր հանգամանքի վրա, որ փաստացի այս պահի դրությամբ Արցախում 120,000 մարդ գտնվում է շրջափակման մեջ։ I want to draw the attention of the international community on the fact that about 120,000 people are now blocked in Artsakh. Այստեղ պետք է հատուկ ընդգծենք նաև այն հանգամանքը, որ Արցախը նաև օդային հաղորդակցություն չունի որևէ աշխարհի հետ, աշխարհի որևէ կետի հետ։ We have to highlight the fact that there is no air communication for Artsakh with any country of the world. Միջազգային իրավունքը հստակ ամրագրում է մարդու իրավունքների մասին, միջազգային իրավունքը ամրագրում է, որ որևէ վարքյան չպետք է խաթարվի կենսապահովման համար անհրաժեշտ պայմանները, իսկ մենք տեսնում ենք, որ արդեն 24 ժամ շարունակ խաթարված է Արցախում ապրող մարդու ամենատարրական իրավունքը։ The international humanitarian law says that no second should be vital conditions for life be stopped, and we can see that for 24 hours these conditions, vital conditions,
have been hindered in Artsakh. Եվ դա իրականացվում է Ադրբեջանի իշխանությունների կողմից եւ անձամբ Ադրբեջանի նախագահի ուղղորդմամբ եւ նրա հրահանգներով, որովհետեւ այն թեզերը, որ շրջանառվում են իբր բնապահպանական հարցեր եւ այլը, դրանք ամբողջությամբ կեղծ են եւ կան տեղեկատվություն, որ այդ ճանապարհը փակողները հիմնականում ադրբեջանական իշխանությունների կողմից ուղղորդողներն են, այդ թվում նաեւ հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ։ And this is done by the Azerbaijani authorities, by the Azerbaijani president's instructions, and the environmental pretext is completely fake. And there is information that those people who are blocking the roads are also belonging to the special services of Azerbaijan. Պետք է անդրադառնանք, թե հումանիտար ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ արդեն ինչ հետևանքներ է ունենում ադրբեջանական այս հանցավոր գործողությունը։ We have to look at the humanitarian consequences of these criminal acts of Azerbaijan. Նախ եւ առաջ այս պահի դրությամբ արդեն 24 եւ ավելի դադարեցված է սննդամթերքի, էներգակիրների, դեղորայքի եւ այլ անհրաժեշտ պարագաների մատակարարումը ամբողջ Արցախի տարածքում։ At this moment, for 24 hours already, no food, no energy, no medical supplies are possible to reach the entire territory of Artsakh. Մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը հազանգել է ստանում, որ բժշկական հաստատություններում արկա դեղորայքային պաշարները մի քանի օրվա պաշար են եւ նման ձևով շարունակվելու դեպքում ականգնելու ենք այս հարցում շատ լուրջ խնդրի առաջ։ The Human Rights Defenders Office is receiving calls that the medical supplies in the hospitals are only enough for some days, and if this situation continues, we will face humanitarian crisis. Եվ նույնը վերաբերում է նաև սննդամթերքի մատակարարումներին եւ նաև էներգակիրների մատակարարումներին, կոնկրետ բենզինի եւ դիզվարելիքի մասին է խոսքը։ Same goes for the supplies of food and energy. We are speaking about diesel and fuel. Այլ փաստի վրա ուշադրություն հրավիրեմ 1100 մարդ այս պահի դրությամբ մնացել է ճանապարհներին ձմեռվա նման ցուրտ պայմաններում։ Other facts we have to mention that 1100 people right now are on the roads under the harsh cold conditions of winter. Այդ թվում 270 երեխաներ, որոնք որ զրկվել են իրենց ընտանիքների հետ միանալու իրավունքից, այսինքն կտրված են իրենց ընտանիքներից։ Including 270 children who are separated from their families. Ընդհանուր, եթե այս առաջնային մասը ամփոփելու լինենք, պետք է անպայման նշենք, որ սա Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման քաղաքականության, ցեղասպանական քաղաքականության հերթական բաղադրիչն է։ And in general, we have to say that this is another component of the Azerbaijani ethnic cleansing or genocide politics. Այն իրականացվում է հետևողականորեն եւ համակարգված կերպով, դա հատուկեն դեպքեր չեն, այլ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո հաստատված հրադադարի դիտավորյալ խախտումներ եւ ձեռք բերված պայմանավորվածությունների դիտավորյալ խաթարումներ։ This is done systematically and including since the 9 November 2020 ceasefire. The ceasefire conditions are being intentionally violated. Այսքանը։ Հիմա կարող ենք հարցերին անցնել։ Now we can open the floor for questions. If any of our international colleagues on Zoom would have any questions, we would first give the questions to the international media that is following us on Zoom, please. Hi sir, I am Siddhant from Beyond India. My question to the Foreign Minister sir is, how do you see India's role amidst the ongoing conflict you have? And there have been reports of India giving missiles to your country. The pact has been signed. If you can also talk about that development, the defense agreement with India.
Երկու խոսքով թարգմանեմ, ինչքանով որ լսելի էր, ես ներկայացնում եմ Beyond India լրատվականը եւ հարցը վերաբերում է նրան, թե ինչպես կարող է Հնդկաստանի հետ համաձայնությունները ազդել իրավիճակի հանդեպ երկրի վրա։ Գիտեք, Հնդկաստանի հետ հարաբերությունները ճիշտ կլինի իհարկե ուղղվի Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին, բայց ես կարծում եմ, որ նաև Հնդկաստանի հետ հարաբերությունների զարգացումը տարբեր ոլորտներում կարող է միայն դրական ազդեցություն ունենալ թե մեզ, թե Հնդկաստանի վրա։ When it comes to the relations with India, the question should be directed to the Ministry of Foreign Affairs of Armenia. But when it comes to relations with India, in general, developing relations in India, this can be, of course, important for us. Եվ մեկ փոքր մարդկային պատմություն Արցախում կան ազգությամբ հնդիկներ, որոնք ամուսնացած են հայերի հետ եւ ունեն երեխաներ եւ հիմա այս պահի դրությամբ նույնպես գտնվում են շրջափակման փաստորեն Ադրբեջանի կողմից շրջափակման մեջ։ Եթե Հնդկաստանի կառավարությունը նույնպես կարծում են, որ պետք է արձագանքի, կապ չունի, որ հնդիկներ են ազգությամբ թե ոչ, առհասարակ ցանկացած մարդ, որը ուրեմն հայտնվում է նման ծանր վիճակում, պետք է ստանա միջազգային հանրության կողմից համապարփակ գնահատական եւ պաշտպանություն։ And there is one human story that I would like to bring up is that there are many Indians in Artsakh who are married to Armenians. They live in Artsakh. They are also now stuck in Artsakh. And if the Indian government or in general the entire international community should give appropriate response to such humanitarian situations. Okay, it seems like I'm the next one to be up. My name is Rasmus Kernbeck. I'm a Swedish journalist. So I was, is it fine that I'm asking the question now? Yeah, okay. So I want to ask you about the EU observation mission in Armenia, which is there until the 19th of December. And yesterday, Joseph Borrell, he said that it will not be extended. What kind of impact does can EU make at the situation right now? How can you? What kind of communications do you have with the EU at the moment? Ես ցանկանայի հարցնել Եվրամիության դիտորդական առաքելության մասին Հայաստանում, որը կտևի մինչև դեկտեմբերի 19-ը եւ երեք ասացին, որ դա չի երկարաձգվի, ես ուզում եի հարցնել, թե ինչպեսին կարող է լինել Եվրամիության ազդեցությունը իրավիճակի համար եւ ինչպես է տեսնում Եվրամիության դերը։ Մենք ակնկալում ենք, որ Եվրամիությունը համապատասխան գնահատական կտա Ադրբեջանի քայլերին։ We expect that EU will give respective and appropriate assessment to the actions of Azerbaijan. Որովհետև տեղի է ունենում իսկապես մարդասիրական աղետ, ցեղասպան քաղաքականության դրսևորում։ What is happening is in fact a humanitarian catastrophe. It's an expression of Azerbaijan's genocidal policy. Եվ մենք արդեն իսկ ուղարկել ենք մի շարք պաշտոնական նամակներ Եվրոպայի տարբեր կառույցներին։ And we have already sent a number of official letters to different structures of Europe. Հույս ունենք, որ կոնկրետ ինչ-որ քայլեր կձեռնարկվեն եւ կլինեն հասցեական գնահատականներ եւ պատժամիջոցներ Ադրբեջանի նկատմամբ։ We hope that concrete steps will be taken and there will be addressed actions and sanctions against Azerbaijan. Գիտեք, անտարբերությունը ամենավտանգավոր երևույթներից մեկն է։ Because indifference is one of the most dangerous phenomena. Եթե թույլ տաք, ես էլ նույն հարցին պատասխանեմ, Եվրամիությունից ակնկալիքներից ես նաև որպես մարդու իրավունքների պաշտպան արձագանքեմ, որ Եվրոպական միությունը արժեքների եւ մարդու իրավունքների վրա հիմնված կառույց է եւ աշխարհում տարածում է մարդու իրավունքների պաշտպանություն, բայց ցավալիորեն տեսնում ենք, որ միջև այս պահը որևէ առարկայական շոշափելի արձագանքի չի արժանացրել Ադրբեջանի այս հանցավոր գործողությունը։
If I may, I would also like to reply to this question about EU's role as the human rights defender. I would like to say that although EU is based on values, on human rights values, until now, unfortunately, there is no tangible, specific response coming from EU on these criminal acts of Azerbaijan. Իհարկե աշխարհակահաղական շահերը կամ տնտեսական շահերը կարծես թե վերջին ժամանակահատվածում միշտ էլ ստվերի տակ են թողնում մարդու իրավունքների օրակարգը եւ առհասարակ աշխարհում մարդու իրավունքների պաշտպանությունը. Of course, we see that geopolitical interests and economic interests are shadowing human rights values, human rights priorities. Բայց դա այդպես չպետք է լինի կոնկրետ Եվրոպական միության պարագայում, որովհետև մի կառույց կազմակերպություն, որ աշխարհի բոլոր կետերում տարածում է մարդու իրավունքների օրակարգ, առաջին հերթին ինքը իրենից պետք է սկսի եւ հստակ կանգնի այդ իրավունքների պաշտպանության դիրքերում. But this shouldn't be the case for EU because it's a structure that is promoting human rights all over the world, but it should start with itself and it should start with itself when it comes to the human rights agenda. Եվ ես կարծում եմ, որ Եվրոպական միությունը պետք է պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ, այս պահի դրությամբ Արցախում 120,000 մարդու իրավունքները ամենախիստ ու կոպիտ կերպով ոտնահարելու համար. And I believe that EU should impose sanctions on Azerbaijan for partially violating the human rights of 120,000 people that are now in Artsakh right now. If there are no more questions from our international colleagues, we can pass the floor to the Armenian media. Hello. Yes. Hello. I don't know if you see me. Yeah. Okay. So I'm Paul Véronique, a French journalist for L'Express. I have two questions. So the first one is, do you fear that this blockade of the Lachin corridor will lead to a blockade of the, will lead to a total blockade of the Astract by Azerbaijan? And second question, do you fear that this is a prelude to further large-scale actions by Azerbaijan? Ես ունեմ երկու հարց, ֆրանսիայից է հարցը ուղղվում. Դուք կարծում եք, որ Լաչինի արգելափակումը կարող է վերածվել ամբողջ Արցախի բլոկադայի եւ դուք կարծում եք կամ մտավախություն, որ սա կարող է ավելի լայնածավալ գործողությունների սկիզբ լինել? Արդեն իսկ ավելի քան 1 օր է Արցախը լրիվությամբ, այո, 29 ժամ լրիվ գտնվում է շրջափակման մեջ. Արդեն իսկ սկսվել է այդ տոտալ շրջափակումը, սա փաստ է. It's a fact that it is already a total blockade of Artsakh for 24 hours. 29 already. Փաստորեն դա սկսվել է. So it has already started. Ինչ վերաբերում է կլինի դա նախաբան ավելի այսպես լայնածավալ գործողությունների համար, As for whether or not this will be a pretext for larger scale activities, ապա ինչ որ կերպ դա կախված է նաև միջազգային հանրության, ուրեմն համապատասխան արձագանքից. in some ways it also depends on the reaction, on the response of the international community. Եթե չլինի արձագանք, եթե անտարբերություն լինի, ընդհանրապես որևէ շահագրգռվածություն չլինի, կարիք ցանկ չլինի Արցախի ժողովրդի նկատմամբ, If there is no response, if there is indifference, if there is no support for the people of Artsakh, իհարկե սա կարող է բերել նորանոր զարգացումների, եթե հիմա չէ, մի քիչ ավելի ուշ կամ հաջորդ անգամ. indeed this may cause new development, if not now, then maybe later, maybe next time. Չէ որ կա մի այսպիսի շատ լավ ասացվածք, որը հավերժական է, անպատժելիությունը խթանում է ագրեսիան. And there is a saying that says impunity promotes aggression. Խնդրեմ երեխեք, մերոնց
If there are no more questions, we'll move to the Armenian media. Պարոն Բաբայան, փաստորեն միջազգային հարության, այսպես ասենք, անդրադարձության արդյունքում նաև ադրբեջանցիները նորանոր ուժեր են, այսպես ասենք, բերում բնապահպաններ, ավանդական երկու խոսքով։ Ինչ քայլերի պատրաստվում դիմել, հնարավոր է դա վերածել ինչ-որ ռազմական գործողությունների, նաև ռուս խաղապահների միջնորդությամբ։ Mr. Babayan, in fact, it turns out that as a result of the indifference of the international community, Azerbaijan is involving new forces, including environmental pretext. What steps are you going to take? Սա փաստորեն այդ նախորդ հարցի շարունակությունն է։ This continues the previous question. Իհարկե, երբ որ տեսնում են անպատժելիություն, որոշ միջազգային հանրության որոշ անդամների կողմից ընդհակառակը խրախուսում, In fact, when they see indifference or even encouragement by some international actors, օրինակ նույն Թուրքիայի կողմից չէ, for example, in Turkey, բնական է Ադրբեջանը ավելի այսպես համարձակ է դառնում եւ դիմում է այսպիսի սարսափելի քայլերի 21-րդ դարում փաստորեն սովամահի արչեւ կանգնեցնելով մի ողջ ժողովուրդ։ Indeed, Azerbaijan becomes bolder and takes such horrible steps. In fact, in the 21st century, it is threatening the entire population with starvation. Հետևաբար կախված է ինչ որտեղ նաև միջազգային հանրության համապատասխան այսպես արձագանքից եւ եթե լինի շատ կոշտ արձագանք աշխարհով մեկ կարծում եմ դա իր ազդեցությունը կունենա չեմ ասում որ 100% միայն դա կկազդի բայց կունենա որոշակի ազդեցություն So it also depends on the reaction of the international community. If there's strong reaction, then maybe not 100%, but there will still be its influence, its results. Հիմա տեսեք Do you see the opportunity of opening the road by the help of the Russian peacekeepers or by way of any military way? Դուք քաջատեղյակ եք որ մենք մի շարք կարևոր այսպես падգամներ ենք ուղարկել միջազգային հանրությանը կապված խաղապահ առաքելության հետ եւ նրանց գործունեությանը You are well aware that we have sent important messages to the international community about the activities of the peacekeeper mission. Եվ հանրապետության նախագահը եւ ազգային ժողովը եւ պետնախարարը եւ արտաքին գործերի նախարարությունը եւ բոլոր համապատասխան կառույցները հետեւյալ առաջարկներն են, ու եթե ամփոփենք ամեն մեկը And we can summarize the suggestions, the proposals made by the president, by the state minister, by the Ministry of Foreign Affairs National Assembly and the National Assembly. Ուրեմն մենք առաջարկել ենք, որ անհրաժեշտ է նախ եւ առաջ ավելացնել խաղապահների թվականակը We have suggested that first of all the number of peacekeepers should be increased. 1980 հոգի ամբողջ երկայնքով շփման գծի տեղակայված կամ մոտակայքերում քիչ թիվ է 1980 is a very small number to be deployed along the line of contact. Այս ադրբեջանական այսպես կոչված թաթերական ներխուժման դեմ կանգնած էին ընդամենը 1-2-3 խաղապահ ուրեմն զինվոր And when this staged invasion of Azerbaijan took place, only 1, 2 or 3 peacekeeper soldiers were there standing. Երկրորդը մենք առաջարկել ենք որպիսի ռուս խաղապահները ստանան միջազգային մանդատ Secondly, we have proposed that the Russian peacekeepers receive international mandate. Որովհետև հենց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից ցանկալի էր It would have been desired for the mandate to come from the UN Security Council. Դա կտար լեգիտիմություն միջազգային եւ հնարավորություն կտար կանխել նման պրովոկացիաները This would have given it international legitimacy and would have allowed to prevent such provocations. Որովհետև այդ ուժերը խաղապահներ են, նրանք չեն պարտադրում խաղաղություն, ինչպես եղել է օրինակ Կոսովոյում, այլ տեղեր։ Because these forces, they are peacekeepers. They are not imposing peace like in Kosovo or elsewhere. Ստանալով միջազգային մանդատ արդեն որոշ նոր այսպես
նոր որակ կհաղորդվեր այդ ուրեմն առաքելությանը եւ միգուցե ավելի կայուն կլիներ իրավիճակը։ And an international mandate could have increased or given new quality to this mission, and the situation could have been more stable. Փաստորեն ինչ տեղի ունեցավ 2020 թվականի նոյեմբերի 9-ի միջազգային պայմանավորվածության կոպտագույն խախտում։ So what we see is a violation of an international agreement from 9 November 2020. Հա, խնդրեմ, գոլեգան։ Այս բանը Արցախի իշխանության եւ Ադրբեջանի միջեւ բանակցություններ ընթանում են դիլիջանս ճանապարհը բացելու ուղղությամբ դերին ներգրաված։ Right now, are there negotiations about opening the roads, and who are involved in the negotiations by the Artsakh authorities? Գիտեք, Արցախի ուրեմն իշխանությունները արցախյան կողմ, այսպես ասենք, իհարկե շփումների մեջ է բնական ռուս խաղապահների միջոցով, որպեսզի with the help of the Russian peacekeepers, the Artsakh authorities are in touch. Այլ տարբերակ չկա։ Եվ բնական է բոլոր համապատասխան կառույցները այնտեղ են եւ ներկայացուցիչները անուններ չտանք, որոնք զբաղվում են բոլորը երկրի ղեկավարից սկսած միջև համապատասխան տարբեր կառույցների ներկայացուցիչներ զբաղվում են հարցի հանգուցալուծմամբ, ամեն մեկը իր ճակատում։ Միջնորդությամբ ուղղակի ընդհանրապես բանակցություններ հասկացությունը մի քիչ ճիշտ չի օգտագործել։ Արցախի եւ Ադրբեջանի միջև չկան բանակցություններ, կան շփումներ։ It's not correct to use the word negotiations. It's with mediation. It's we have contacts between the Artsakh and Azerbaijani authorities without giving names. Starting from the president, everyone is, all the stakeholders are in touch. Որովհետև տեսեք, ասենք, այս սա չենք վերցնում, այս կոնկրետ դեպքը չենք վերցնում, ասենք ինչ որ միտեղ մի մարդ է մոլորվել եւ հայտնվել իրենց օկուպացված տարածքում։ Not only this case, let's say that somewhere a person is getting lost and somehow appears in their occupied territories. Ինչ պետք է մենք անենք, բնական է պետք է շփում հաստատենք ադրբեջանական կողմի խաղաղապահների միջոցով եւ այդ մարդուն դուրս բերենք, չէ՞։ We should naturally be in contact with the Azerbaijani side with the help of the peacekeepers and try to bring this person out. Կամ միտեղ կտրել են ինչ որ մի էլեկտրալար, կամ չգիտեմ, այլ ինչ որ դեպք է եղել։ Or if somewhere the electricity lines are damaged or some other case incident happens, we are in contact. Սա է իրականությունը։ Եվ քանի որ չոքուզ միջնորդավորված այժմ շփումների մեջ է ադրբեջանական կողմերը, նրանք մի պահանջ են բարձրացնում պարոն Գավրյան, թե այդ պահանջները են ներկայացնում նորից այդ բնապահպանական պահանջները։ In your contacts with the Azerbaijani side, although with mediation, are they raising the same environmental concerns or they have different concerns? Ես կարծում եմ ակնհայտ է, որ ոչ մի այսպես բնապահպանական խնդիր չկա։ I think it's obvious that there is no environmental issue. Մի հատ տեսեք այդ մարդկանց, ովքեր են այդ մարդիկ։ Բանակի մարդիկ, ովքեր ծառայում են Ադրբեջանի բանակում, հատուկ ծառայություններում եւ այլը, բեմականացված մի ձև է, վաղը կուղարկեն, չգիտեմ, հեծանավորների, մյուս օրը արտիստների։ And when we see who are these people there, it's people who are serving in the Azerbaijani army, in the Azerbaijani special services. This is a staged action. Tomorrow they may send other activists on bicycles or. Հիմա, եթե իրենք ունեն ինչ-որ խնդիրներ բնապահպանական, այդպես են վարվում։ If they have environmental issues inside, do they do the same? Մենք էլ ունենք բնապահպանական շատ խնդիրներ, հարցեր իրենց։ We also have many issues, many questions to them when it comes to the environment. Դուք բոլորդ քաջատեղյակ եք ինչպիսի ֆոսֆորային ռումբեր են օգտագործել նա 44-օրյա պատերազմի ժամանակ։ You are all well aware what kind of phosphorus weapons have been used during the 44-day war. Այստեղ նստած են երկու մեր ուրեմն մարդու իրավունքների պաշտպանները, պարոն Բեգլայանը պատերազմի ժամանակ, պարոն Ստեփանյանը հիմա ռեպորտներ կան, բոլորը արձանագրված են։ Եթե ուզում են հարց քննարկել,
ձև կա, չէ՞ դա անելու, ոչ թե գալ փակել եւ կատվածահար անել։ Երեխաներ կան, որոնք հիվանդ են, սնունդ է պետք, դեղորայք է պետք եւ այլ, այդպես են բնապահպանական բանը փաստորեն ի հաշիվ ցեղասպանության են իրականացնում։ We have two human rights defenders sitting here, one from during the times of the war, one current, Mrs. Stepanyan and Begnarian. They can give all the facts about the weapons that have been used, environmental issues, but when they have environmental issues, paralyzing the whole population is not the right way to go, and genocidal policy is not the right way to go. Բացի դրանից ստեղ կա մի նրբություն եւս։ And there is one more detail here. Այդ բնապահպանության պատրվակի տակ նրանք վաղը ասելու են, որ պետք է փակեն Կաշենի հանքը, բեզմետալ գործարանը, իսկ սա մեր տնտեսության ուրեմն կարևորագույն լոկոմոտիվներից մեկն է, որը իմիջիալոց բոլոր բնապահպանական նորմերը պահպանում է։ And under this environmental pretext, tomorrow they will be demanding to close the Kashen mine, which is very important for our economy and which is in fact maintaining all the environmental norms. Մի բան ես ավելացնեմ, պետք է նախ հաշվի առնել, պարոն Բաբայանն էլ նշեց, պարոն Ստեփանյանն էլ, որ բնականաբար բնապահպանական հարցերը զուտ պատրվակներ են, եւ երկրորդը, բացի նրանից, որ Կաշենի հանքը միջազգային բոլոր ստանդարտները պահպանում է, նաև Կաշենի հանքը շուրջ 20 կիլոմետր հեռավորության վրա է ադրբեջանական ամենամոտիկ բնակավայրից եւ որևէ ջրային ռեսուրսների մոտ չի գտնվում։ Հետևաբար իրականում նույնիսկ այս պատրվակը հիմնավոր պատրվակ չէ։ Այնինչ մենք հիմնավոր տարբեր խնդիրներ ունենք բարձրաձայնելու, այդ թվում բնապահպանական, այդ թվում ջրային ռեսուրսների կառավարման տեսանկյունից, որոնց պետք է ադրբեջանական կողմը պատասխան տա։ Եվ մենք շատ լավ գիտակցում ենք, որ սա ուղղակի պատրվակ է եւ ցանկացած պահի այլ պատրվակներ էլ կարող են հայտնվել եւ կիրառվել ադրբեջանական իշխանությունների կողմից։ Եվս մի հանգամանք, որը մեզ համար շատ կարեւոր է, որ ներողություն։ One more thing I should also say that we all understand that naturally the environmental issue is just a pretext. The Kashen mine is actually following all the international standards. It is in fact 20 kilometers away from the closest Azerbaijani settlement. There are no water resources near it. In the meantime, we have other environmental also issues such as water resource management issues that should be raised. And the Azerbaijani side is just using this as an environmental issue as a pretext. Շատ հաջորդ հանգամանքը, որ պետք է հաշվի առնել, որ Ադրբեջանը ոչ միայն միջազգային մարդասիրական իրավունքի եւ մարդու իրավունքների միջազգային իրավունքի կոպիտ խախտումներ է թույլ տալիս, այլ նաեւ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության, որտեղ հստակորեն իր պարտավորություններն են նշված այս ճանապարհի անձեռամխելիության եւ անվտանգության երաշխավորման առումով։ And next, I have to say that Azerbaijan is not only violating the international humanitarian law and the international human rights law, but it is also violating the November 9 trilateral agreement, where it is clearly saying that this road should be, the immunity of this road and the security and safety of this road. Այսքան։ Այս իրավիճակում նրանք ունեն մանդատ ճանապարհը բացելու բան բավական այս հարցը կուզենայի հստակ արձագանքի։ Mr. Babayan, it was mentioned that the Russian peacekeepers do not have the same mandate as the Kosovo, for example, peacekeepers, but in this case, do the Russian peacekeepers have the mandate to open the road? Գիտեք, Ռուզանա ջան, նախ եւ առաջ մենք պետք է մի բան հասկանանք, որ Արցախը իսկապես գոյաբանական վտանգների է արիրիսում եւ այստեղ արեմտամետ, ռուսամետ այդ բոլոր հարցերը պիտի դնենք մի կողմ։ Այս ամենակարևորը, որ ուզում եմ բոլորիդ ընդգծեմ, մենք պետք է իսկապես լինենք իմաստուն, հերիքը արդեն։ Եթե հնարավորություն կա բոլորի հետ լավ լինենք, պարտավոր ենք լավ լինենք։ Այդ մեկ, երկրորդը, իսկապես առանց ռուս խաղապահարակելության չկա Արցախի անվտանգություն։
Սա ի սկզբանե եմ ասում։ Հասկանում եմ ենթատեքստերը եւ այլ դնեք մի կողմ, հիմա կանցնեմ նաեւ այդ հարցին։ Խնդրեմ։ I have to say first of all that we have to understand that Artsakh is facing an existential challenge, and therefore all the questions about pro-Russian or pro-Western should be put aside. We have to be wise, we have to be friends with all and everyone we can be, and I have to indeed say that without the Russian peacekeepers there is no security for Artsakh. Հիմա անցնենք կոնկրետ այդ խնդրին։ Now speaking specifically about this issue, Ես արդեն նշեցի, որ ռուս խաղապահները խաղապահներ են, դա նույն մանդատը չունի, ինչպես ունեցել է Կոսովոյում, Բոսնիայում եւ այլն։ Այսինքն պատժիչ միջոցներ, պատժիչ այդ բաղադրիչը չունի։ I already mentioned that Russian peacekeepers are peacekeepers. They do not have the same mandate as the peacekeepers in Kosovo. They do not have the punitive component. Հիմա կանգնած է 2-3 խաղապահ, որոնց արկայությունը այնտեղ արդեն իսկ կայունության մի գրավական է։ There are 2 or 3 peacekeepers standing there, and their presence there is already some guarantee of stability. Եթե կողմերը հետևում են ուրեմն քաղաքակիրթ նորմերին։ If the sides follow civilized norms. Եթե կողմերից մեկը ահաբեկչությունը եւ ատելությունը իր պետական քաղաքականության հիմքում է, If one of the sides has terror and hatred in the basis of its state policy, նույն խաղապահները հայտնվում են ծանր վիճակում։ the same peacekeepers appear in very difficult situations. Այդ ճանապարհը անցնում է Ադրբեջանի օկուպացված տարածքով լրիվությամբ։ This road is completely going through the occupied territories by the Azerbaijanis, Կան ռուս խաղապահներ մի քանի հոգի։ and there are a few Russian peacekeepers. Հիմա գալիս է մի ամբողջ կանանցով, երեխաներով, չգիտեմ, զարդարված եւ ներխուժում են այդ տարածքը։ Then a crowd comes, women, children, like diverse crowd comes and invades this territory. Հիմա դուք եք խաղապահների տեղը ինչ եք անելու։ What would you have done if you were in the place of the peacekeepers? Դրա համար ենք մենք ասում, մանդատը պետք է երկարաձգվի, քանակը շատանա եւ ստանան միջազգային հանրության կողմից համապատասխան լիազորություններ։ That is why we are saying that the mandate should be extended. They have to receive an international mandate. Mandate. Yes. Եվ միջուկում դուք չեք կարողանում այդ պատճառով հասնել Արցախ, ճիշտ է։ I should clarify, you also are unable to reach Artsakh for the same reason. Ուրեմն ես գիտեք, որ իրենց ցուցակներում են որպես միջազգային ահաբեկիչ։ You know that I'm in their lists as an international terrorist. Չնայած ինչ ահաբեկչություն եմ արել, սա մի կողմ դնենք։ Although I have Համար երկրորդն եմ I could have. նախագահից հետո։ Հիմա, եթե ես հայտնվեմ այնտեղ, ինչ է լինելու։ Now, if I appear there, what will happen to me? Իմ մասին չի խոսքը։ Վաղը այնտեղից մի հատ երեխա վերցրին, գողացան հասարակ մի մարդու, հասարակ քաղաքացու, ինչպես որ անում էին տասնյակ կամ հարյուրավոր անգամ։ And not only myself, what will happen if tomorrow they kidnap, they steal a child, a normal citizen from there? Քանի հատ մենք ունենք ռազմագերի, որոնք չեն վերադարձվել։ We have so many prisoners of war who have not returned. Իսկ քանի պատանդ ունենք, որոնց թիվը անգամ չգիտենք եւ Ադրբեջանը ընդհանրապես այդ կատեգորիայի մասին չի խոսում եւ ասում է չունենք պատանդ, բայց մենք գիտենք, որ կան որոշ տվյալներ, որը կարող է հիմք լինի, որ ունենք նաեւ պատանդներ, չգիտենք ողջ են, ողջ չեն։ We have so many hostages, we don't know their number. Azerbaijan is not even speaking about this category. They say there is no hostages, but we know that we have information that there can be hostages, and we do not even know whether or not they are alive or not. Գիտեք, դրա համար միջազգային հանրությունը պետք է ավելի խիստ վերաբերվի նման խնդիրներին։ Therefore, the international community should be more strict on such issues. Պարոն Բաբայան, այսինքն ձեր խոսքից ստացվում է, որ ռուս խաղաղապահները, ովքեր ադրբեջանական կողմը դիմում է այսպիսի գործողությունների, մանդատ չունեն ուժի գործադրման հարցերը կարգավորելու եւ օրինակ հիմա հենց նույն ուժի գործադրման պետության ստեղծել։ So, if I understand right, you are saying that the Russian peacekeepers there do not have the mandate to exercise force to open the road.
ուժի կիրառման լիազորություններ չունեն։ They do not have authorization for Որովհետև they do not have authorization for exercising force. Որովհետև դա կարող է, եթե համաձայնեցված չէ, նախորդ միջազգային մանդատ չկա, երկու բաներ չկան, պայմանավորվածություններ, Because if it's not pre-agreed, if there is no international mandate, it is not bilaterally agreed, դա կարող է բերել ավելի մեծ հարցերի։ Դրա համար կարգավորվում է ամենաբարձր մակարդակով, պետական երկրի ղեկավարների մակարդակով, այս թվում է թե փոքր հարց է։ if there's something happens, it can cause greater issues. That is why it is being regulated at the highest level, at the level of heads of states, including these small issues. Չնայած որ փոքր կարող է լինել մեկ ուրիշի համար, մեզ համար սա կյանքի եւ մահվան հարց է։ Although it can seem small for someone else, for us it's a matter of life and death. Առաջին միջադեպը գրանցվեց ճանապարհը փակելու, օրինակ Հայաստանից հայտարարվում է, որ Հայաստանի իշխանության ներկայացուցիչներից հայտարարվում է, որ անարգել անխոչնդոտ մուտքը ադրբեջանցիների Արցախի տարածք փոխհամաձայնեցված գործողություններ եղել։ Դուք տեղյակ եք եղել, օրինակ Արցախի իշխանությունը տեղյակ է եղել, ինչ կերպով եք մտել օրինակ Իվանյան համայնքում խաղաչին վերքերը որակները, ինչպես են իրենք մտել եւ ինչ փոխհամաձայնության մասին է խոսքը, ինչ ինֆորմացիա ունեք։ When this incident happened from the Armenian side, there was information that this happened in a mutually agreed way, and when they entered Ivanyan community, do you have any information how it happened and what kind of mutually agreed way they are speaking about? Դուք գիտեք, որ առաջի այդ միջադեպը որ եղավ, նույնպիսի փաստորեն ահաբեկչական գործողություն էր Ադրբեջանի կողմից։ You know that the first such incident was also a terror act by the Azerbaijanis. Եվ որպիսի իրավիճակը հանգուցալուծվի, եկել են որոշ պայմանավորությունների, որ տեղում տեսեք, որ ամեն ինչ նորմալ է։ Դրա համար ուրիշ ոչ մի այլ խնդիր չկա, բայց չէ որ կարելի է դա անել առանց նման ահաբեկչության։ And to settle the matter, it was agreed that they can come on the spot, see that there is no issues, but this could have been done without terrorism. Եթե ուզում են հարց ունեն, խնդրեմ, մենք էլ ունենք հարցեր։ Դրա համար կա քաղաքակիրթ ձև։ Մենք երբեք չենք խուսափել որևէ երկխոսությունից, բանակցությունից։ Իհարկե դա չի նշանակում, որ մենք ենթակա ենք Ադրբեջանի կամ խոսելու ենք այդ ենթակայության մասին, չէ, ընթացիկ հարցեր կա, որը անհնարին է պարզապես խուսափել քննարկումներից։ And if there are questions, we also have questions. They can be discussed in civilized ways. We never rejected dialogue, negotiations. There are current issues that can be discussed, but this doesn't mean that we are subjects of Azerbaijan or should speak as subjects of Azerbaijan. No, we should speak as equal subjects. Yes. Equal actors, equal entities. Այո։ Պարոն Բաբայան, իսկ չեք կարծում, որ Ադրբեջանը շրջափակման մեջ պահելով Արցախը փորձում է զիջումներ կողմել Հայաստանից։ Mr. Babayan, don't you think by blockading Artsakh, Azerbaijan might be trying to get consensus from Compromises from Armenia? Գիտեք ոնց է, չի բացառվում, բայց այս նման ձևը փաստորեն միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է։ It can't be excluded, but such a way is a gross violation of international law. Նախ եւ առաջ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը չնայած ինչ որ կապված է, փոխկապակցված է Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության կարգավորումից, բայց հայելային չէ, էլի դա սրակ երկու այլ հարթությունում են գտնվում։ First of all, Armenia-Azerbaijan relations or regulation of these relations is not mirror with the Artsakh issue. This is completely different platforms. Հետևաբար այսպիսի ճնշումներով կողզել ինչ որ այլ բաներ, դա ինքնին միջազգային իրավունքի խախտում է։ Therefore, to get something by such pressures is already violation of the international law. Եվ երկրորդը այսպիսի գործողությունները միջազգային մարդասիրական
իրավունքի գարշելի խախտումներ են։ Secondly, such actions are horrible violations of the international humanitarian law. Պարոն Ստեփանյան, դուք նշեցիք, որ Արցախը իմ Հայաստանի միջոցային կապ չունի, բայց մենք Արցախում ունենք օդանավակայան, եւ ինչ է կապում, արդյոք հնարավոր կլինի իսկ անհրաժեշտության դեպքում ռուս խաղապահների միջնորդությամբ օդային կապ ունենալ Հայաստանի հետ։ Mr. Stepanyan, you said that Artsakh does not have air communication with Armenia, but we have an airport in Artsakh, and if necessary, would it be possible with the help of the Russian peacekeepers to ensure air communication? Ես հարցին այս տեսանկյունից կմոտենայի, ոչ թե հնարավոր կլինի, այլ պարտադիր պետք է լինի։ I will say not only it should be possible, but it should be mandatory. Որովհետև ամենավատ սցենարում տեսնում ենք, որ այսինքն ամբողջական բլոկադան Արցախի ժողովրդի նշանակելու է, որ արդեն իսկ նշել ենք, թե ինչ հետևանքների է հանգեցնելու։ Եվ եթե հնարավոր չէ ցամաքային կապը ապահովել, որը որ եւս պարտադիր է, ժամանակավոր լուծումներ նաև օդային ճանապարհը օգտագործելու պարտադիր պետք է կիրառվեն։ Because in the worst case scenario, which is total blockade of Artsakh, we already mentioned what could be the consequences, and if it is not possible to have land communication, which is mandatory, but if it is not for the time being possible, temporarily it should be possible to use air communication. Հատկապես հենց հումանիտար նշանակության հարցերի դեպքում առողջապահություն, բժշկական օգնություն եւ այլ եւ այլ։ Բայց especially for humanitarian matters, be it healthcare and medical aid. Բայց պետք է նշենք, որ Ադրբեջանը նաև այս հարցի վերաբերյալ է խոչընդոտներ հարուցում, սպառնալով, որ կվերացնի Ստեփանակերտից թռչող ցանկացած օբյեկտ։ But Azerbaijan is also creating obstacles for this as well, threatening that any object flying out of Stepanakert will be destroyed. Այսինքն տեսնում ենք, որ բոլոր այն ճանապարհները, որոնք որ կարող են եւ պետք է Արցախը կապեն արտաքին աշխարհի հետ, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ առհասարակ աշխարհի հետ, Ադրբեջանը ուղղակի խաթարում է, այսինքն ստեղծում է ամբողջական իզոլացիա։ So we see that all the roads that could provide any communication for Artsakh, not only with Armenia but also with the whole world, Azerbaijan is creating obstacles for them. Եվ իհարկե վերադառնալով ձեր հարցին պիտի ասենք, որ եթե նման իրավիճակներ լինեն, որ խիստ անհրաժեշտություն կա, առհասարակ անհրաժեշտություն կա, պարտադիր կերպով պետք է նաև Արցախի իշխանությունների միջամտությամբ այդ հարցը լուծում ստանա։ So coming back to your question, if there is such a situation for such a need to happen, with the intervention of the Artsakh authorities, this matter should be settled. If not possible to settle the matter within the coming times, and Artsakh faces a food security issue, food crisis, what are going to be the steps? Կտեսնենք իհարկե սա կլինի ֆորս մաժորային իրավիճակ, հուսով ենք, որ միջազգային հանրությունը եւ տարբեր այսպես դերակատարներ այնուամենայնիվ կանեն ամեն ինչ, որպեսզի իրավիճակը չհասնի այդ կրիտիկական պահին։ We'll see. Indeed, this will be a force majeure situation. We hope that the international community and other actors will do everything for the situation not to reach such a critical level. Մենք որոշակի սցենարներ ունենք մշակած, որ դեպքում ինչ կարող ենք անել, իհարկե որքան իրավիճակը ծայրահեղ ճգնաժամային լինի, այնքան այդ իրավիճակին համապատասխան գործողություններ ենք նախատեսում եւ մեր կողմից եւ բնականաբար ռուս խաղաղապահների հետ համագործակցությամբ հաղորդակցության արդյունքում եւ նաեւ հաշվի առնելով միջազգային հանրության պարտավորությունները աջակցելու եւ հնարավոր ներուժը եւ իհարկե նաեւ Հայաստանի Հանրապետության կողմից էլ լրացուցիչ աջակցություն։ Այս տեսանկյունից իրավիճակից բխող են լինելու մեր գործողությունները։
We already have some scenarios developed, and depending on how critical the situation will be, respectively and accordingly, the response will be also with our involvement, with the involvement of the Russian peacekeepers, with involvement and with the international community's obligations and potential, as well as by the support of the Republic of Armenia. Ինչ են իրենք առաջարկում, ինչ են ցույց տալիս դեր շփումները, հնարավոր է արդյունքի հասնել եւ ինչ են կոնկրետ առաջարկում այդ հանքերը չշահագործել, թե ինչ պայմաններ են դրում, կա օրինակ պայման միջանցքը բացել, ինչ որ պայման ներկայացնում են։ Գիտեք, մենք Mr. Babayan, you mentioned that there is contacts with the Azerbaijani side with the help of mediators, and right now what is concretely being discussed? What do they concretely want? Are there any conditions? Is there a condition for opening a corridor? What do they want? Մենք այստեղ պետք է շատ հստակ պատկերացնենք դերակատարներին։ Here we should be very clear about the actors. Այդ ամբողջը, որը փակել է ճանապարհը, The crowd that has blocked the road. նա միայն գործիք է։ It is only a tool. Նրա հետ ինչ պետք է մենք քննարկենք։ So what are we going to discuss with them? Դրա համար պետք է քննարկվեն եւ այդ գործընթացը ընթանում է, դուք տեսել եք, որ Ռուսաստանի նախագահն է հերախոսազրույց ունեցել Ադրբեջանի նախագահի հետ, որ ընթանում են այլ հողվակներով, այսպես լուրջ աշխատանք, չի երևաց հող աշխատանք։ Therefore, a process is going in different channels. Work is being done. Some work is not being visible. You are already aware that the Russian president has had a telephone conversation with the Azerbaijani president. Իսկ այդ մարդիկ, ովքեր այնտեղ կանգնած են, հրաման են կատարում։ And the people who are standing on those roads, they are just following orders. Պարոն Բաբայան, խոսքը այսինքն որ ասացիք շփումների մեջ եք ադրբեջանական կողմի հետ, նկատի ունեիք իրենց, թե նկատի ունեիք ադրբեջանական իշխանությունների Չէ, բնական է համապատասխան, այսպես ներկայացուցիչների հետ։ Նաև իրենց հետ ինչ որ կերպ, այսպես խաղաղապահները տեսնում են, գոնե ուզում են կարգավորեն, սրանք անընդհատ ուզում են ել ավելի առաջ գնան, բան, սա արդեն տեխնիկական խնդիրներ է, բայց այդ մարդիկ իրենք օբյեկտներ են, իրենք սուբյեկտ չեն։ Ոչ մի բան գորգորում են, սա մեր հողն է։ Նու հաշվի առնելով, որ միջև հիմա այնտեղ են այդ գործիքները, պարզ է, որ դերևս որևէ բան չկա։ Understanding that these people are still there, we can understand that there is not yet any tangible results, but we are in touch with everybody. Ինչ որ X ֆայլի միջանցքը բացել է, կոնկրետ ինչ-որ պայման իրենք ներկայացնում են, ո՞նց է ձևակերպում այդ Do they put any conditions for opening the corridor at some point? How do they formulate their conditions? Այս պայդրությամբ կան ուղղակի լոզունգներ, Right now they are just pitches. slogans, ասում են ինչ են ասում, Ղարաբաղը մերն է, պետք է բնությունը պահպանենք, հայերը օկուպանտներ են, այսպեսի բաներ։ What they say is Karabakh is ours, Armenians are occupants, we have to stay in the environment. Ոչ, ուղղակի սա որովհետև իրենք եկել են, որպիսի կատվածահար անեն։ Իրենք ուղղակի գործիք են։ They are just tours, they have just come there to paralyze the region situations. Կարելի է ավելացնել նաև, որ ամեն կերպ փորձում են նաև ռուսական խաղապաններին էլ սադրեն։ Այո։ Եվ նախապայմաններից մեկը հենց կայանում է նրանով, որ ռուսական խաղապանների հրամանատարությունում ներկայան այնտեղ, ու հետևաբար ինչ որ սադրանքներ են նախապատրաստում։ I have to also add that they are doing everything to also provoke the Russian peacekeepers, and one of the conditions of theirs is that the commander of the Russian peacekeepers also goes there, so naturally they are trying to provoke. Ադրբեջանը յուրահատկությունը հետևյալն է, այնտեղ չի կարող լինել նման գործողություն առանց ամենավերևի օղակի ուրեմն համապատասխան որոշման։ Azerbaijan is specific because there cannot be such actions without the decision of the highest level. Բազելյան դուք ասացիք, որ ռուս խաղաղապահների հրամանատարությունը որ ներկայանան այդտեղից ռուս խաղաղապահների հրամանատարը
կետ, հա, ինչ Նույն ինչ որ մենք տեսնում ենք այս սովորակներով, տեսել եք, որ երեգել են փորձում սադրել խաղապաններին եւ տենց իրենց այդ կարևոր նպատակներից մեկը կայանում է հենց դրանում։ You mentioned that they want the Russian peacekeepers commander to go there. Why? What do they want? You have seen that they are trying to provoke the peacekeepers. This is one of their main objectives. Եվ փորձում են հեղինակազրկել նաև այդ խաղապահ առաքելությունը։ And they are also trying to put under question the reputation of the peacekeeping mission. Եվ օգտագործում են տարբեր fake նորություններ, ինչ որ կանայք են դնում 2020 թվականի նկարներ, որտեղ իրենց այսպես բռնություն են ենթարկել եվրոպական որևէ երկրում, ասում են ռուսներն են արել, էս են արել, այսինքն ամեն ինչ գնում է նաև այդ սցենարով։ They are using different fake news also. They are showing some photos from 2020, some women saying that some violence has happened towards them, Russians have done it. So they are using different scenarios. Ուրեմն մենք եկանք Կիրակի երեկոյան։ We came from France on Sunday evening. Մեկ օր մնացինք այստեղ, առավոտյան ճանապարհվեցինք Ստեփանակերտ։ We stayed here one day. In the morning we traveled to Եվ արդեն ճանապարհին իմացանք, որ փակված է ճանապարհը։ and on the road we found out that the roads are blocked. Բնական է, կապի մեջ էինք համապատասխան կառույցների հետ, եկանք եւ Գորիսում ստիպված մնացինք։ We were in touch with respective structures, and when we arrived in Goris, we had to stay in Goris. Այն հույսով, որ կարող է բացվել եւ մենք նույնիսկ կես գիշերին անցնենք գնանք, բայց չբացվեց դրա համար։ With the hope that the road would be opened, and even at midnight we would be able to cross, but it was not opened. Once again, we would like to give the floor to our international media, international colleagues. If there are any questions, please ask, otherwise we can wrap up. Yes, I had actually one more question. I missed a little bit before because of technical issues, but we were talking about humanitarian need, how you can maybe move it with airplanes and so on. But if there's an escalation and there would be a war, how is there a plan for evacuation of civilians from Artsakh? Ես եւս մեկ հարց ունեմ, կներեք տեխնիկական պատճառներով չկարողացա որոշ մասեր լսել, սակայն ցանկանում էի հարցնել, երբ դուք խոսեցիք մարդասիրական կարիքների մասին, խոսեցիք օդային հաղորդակցության մասին, սակայն եթե լինի պատերազմ, եթե լինի իրավիճակի սրացում, արդյոք կա պլան, թե ինչպես տարհանել Արցախի բնակչությանը։ Գիտեք, որպեսզի պարզ լինի, ինչ պլան կա, պետք է առաջին հերթին նայենք քարտեզին։ In order to understand what the plan could be, we first have to look at the map. Ուրեմն Արցախը այս պայդրությամբ լրիվ շրջափակման մեջ է։ Right now, Artsakh is totally blocked. Նույնիսկ չկա ուրեմն օդային կապ, Not even air communication. որովհետև ադրբեջանցիները խփելու են մեր եւ ոչնչացնելու են օդանավերը։ Because Azerbaijanis will destroy any flying object. Եվ միակ ճանապարհը, որ կապում է Արցախը արտաքին աշխարհի հետ եւ Մայր Հայաստանի հետ, դա այդ 5 կիլոմետրանոց ուրեմն միջանցքն է եւ այդ նեղ ճանապարհը։ And the only road that connects Artsakh with Armenia and with the world is the 5-kilometer long corridor, which is a narrow road. Հիմա այդ ճանապարհն էլ է կապված։ Փակված։ And now this road is also closed. Լավ, ո՞նց տարհանենք։ Որտեղ տարհանենք։ How and where are we going to evacuate people? Դրա համար եթե Արցախում տեղի ունենա ցեղասպանություն, Therefore, if genocide happens in Artsakh, դա լինելու է մի սարսափելի, ուրեմն ինչ ասեմ, հանցագործություն, որին մասնակից է փաստորեն դառնալու, եթե միջազգային հանրությունը համապատասխան քայլեր չձեռնարկի, նաև այդ միջազգային հանրությունը
խարանի պես դաջվելու է միջազգային հանրության վրա։ This will be a horrible crime to which an accomplice will also become the international community if they remain indifferent. This will be stamped on the international community. It will be a stigma which will be forever as a mark, and qualifying the indifference and passiveness of international community. Դա պիտակ կլինի հավերժ, որը ցույց կտա միջազգային հանրության պասիվությունն ու անտարբերությունը։ Կխորհրդանշի։ Ես էլ որոշակի անդրադարձ անեմ քաղաքացիական պաշտպանությանը, կա որոշակի պլաններ, իհարկե կառավարության կողմից հաստատվում են քաղաքացիական պաշտպանության պլաններ, բայց ինչպես պարոն Բաբայանը նշեց, պատերազմ լինելու դեպքում Արցախի ժողովուրդը ուղիղ հայտնվում է երկու այլ ընտրանքի առաջ, կամ ցեղասպանություն, կամ էթնիկ զտում, պետք է թողել ու հեռանալ։ So I will also I will mention that when it comes to civil protection, there are some plans that are approved by the government, but as Mr. Babayan mentioned, in case of war, the Artsakh population will face only two alternatives. One is ethnic cleansing, the other one is genocide, or they will just have to leave. Երկու այլ ընտրանքներն էլ միջազգային իրավունքով արգելված են, համարվում են հանցագործություններ, բայց ահա այս պահի դրությամբ Արցախում ապրող մարդուն երկու այլ ընտրանքն են սպասվում։ Both alternatives are prohibited by international law. It's considered crimes, but this is what is facing all the population of Artsakh right now. Եվ սա է պատճառը, շատերը կարող են հարց տալ, բայց այդ պարագայում ինչու են մարդիկ ապրում Արցախում, ինչ են մտածում իրենց ապագայի մասին, ապրում են, որովհետև ապրում են իրենց հայրենիքում։ And many might ask questions in this case, why do people continue to live in Artsakh? Why don't they think about their future? And the answer is that they live there because they are living in their homeland. Որովհետև նրանք ունեն այդ իրավունքը, նրանք իրենց այդ հայրենիքում ապրելու իրավունքը ձեռք են բերել դարերով այդ հողի նկատմամբ իրենց կապվածությամբ։ They have this right, they have earned this right to live in their homeland, being for centuries tied to their lands. Եվ հենց այստեղ է առաջանում միջազգային հանրության պատասխանատվությունը պաշտպանելու Արցախի ժողովրդին ցեղասպանությունից եւ էթնիկ զտումներից։ And here comes the responsibility of the international community to protect the people of Artsakh from genocide and ethnic cleansing. Եվ ես ձեզ այս հարցի համար շատ շնորհակալ եմ, ես կուզենայի, որ դուք այս հարցը տաք նաեւ եվրոպական պաշտոնյաներին եւ այլ միջազգային դերակատարներին։ And I would like to thank you for this question very much, and I would have liked you to ask also this question to the European and other international officials. Թե ինչ կարող է լինել, ինչպես է լինելու Արցախի ժողովրդի ճակատագիրը, եթե Ադրբեջանը հերթական անգամ դիմի ագրեսիայի։ Ask the question what can be or how will be the future of the people of Artsakh if Azerbaijan goes for another aggression. Գուցե այդ ժամանակ տրամաբանությունը կգերակայի եւ միջազգային հանրությունը վերջապես պատշաճ արձագանքի կարժանացնի։ Maybe in this case logic will win and finally the international community will respond appropriately. Շնորհակալություն։ Thank you very much.